Բնականաբար երկու կարծիք չկա, որ Նիկոլը լավ ընդդիմադիր գործիչ էր, ինչի, որովհետև այդ ամեն ինչին քանում է մանիպուլյացիաներ, մուտիտներ, անպատասխանատու հայտարարություններ։ Ընդդիմության համար դա ձեռնտու եւ ապահով դիրքորոշում է եւ դիրքավորում է, որովհետև դու հետագայում չես կրում պատասխանատվություն, հա, օրինակ դու կարաս ելնես, հանգիստ ասես, որ ապրիլյան պատերազմը ռուսները կազմակերպել էին ադրբեջանցիների հետ։ Հելուն տես բաներ ես խոսում։ Հետո դառնում ես իշխանություն ու գնում ես Ռուսաստանի հետ ինչ որ երկու տարի առնվազն նորմալ առնչվում ես եւ այլն։ Այսինքն այդտեղ չկա պատասխանատվության հարց։ Իրականում ես կարծում եմ, որ բավականին ողջամիտ են այն որակումները Նիկոլին, երբ մարդիկ ասում են, որ ինքը տենց էլ չդադարես լինելով ընդդիմադիր եւ լինելով վարչապետ, ինքը շարունակում է լինել ընդդիմադիր, որովհետեւ պատասխանատվության գործոն իր մոտ չավելացավ։ Ինքը էլի խոսում է ինչ ուզում է, հետո գնում է ինչ որ ուրիշ բան է խոսում, ուրիշ տեղ ուրիշ բան է ասում, գալիս է ներսը մի բան է ասում, ընդ Էրդողանին ուրիշ բան է ասում, այսինքն ինքը գլոբալ առումով նույնն է իր այս համատեքստում իհարկե եթե վերցնես այնպես համատես Նիկոլը որպես ընդդիմադիր անհամեմատելի ավելի լավ ու անշառ է, քան որպես Նիկոլ վարչապետ,